Աստայության այն, որ մենք ճգնաժամային իրավիճակում ենք գտնվում, հետպատերազմական բոլորիս համար կարծես գաղտնիք չի, բայց հաճախ լուծումներ փնտրելիս, անգամ երբ խոսում ենք նրա մասին, որ գիտության զարգացումը կարևոր է, որպեսզի այս ճգնաժամից դուրս գանք, մեծամասամբ խոսում են այն ոլորտների զարգացման մասին, որոնք որ կապ ունեն ռազմարդյունաբերության հետ, բայց այն, որ հասարակական քաղաքական մտքի ճգնաժամի արդյունք էր նաև այն ինչին, որ եկանք հասանք, կարծես կամ անդրադարձ չկա, կամ շատ հպանցիկ անդրադարձ կա, անգամ նրանք, ովքեր որ անդրադառնում են այդ խնդրին, իրար մերժելու, իրար չլսելու և իրար ամեն ինչում միայն դիմացինին մեղադրելու այդ միտումը կա, և այդ կարծես զուգահեռ մենախոսություններ լինեն, որոնք որ ակնհայտ է, որ չեն կարող օգնել դուրս գալ ճգնաժամից. Եվ այս ծրագիրը հավակնոտ մի նպատակ ունի, հարթակ տրամադրելու հակառակ կարծիքներ ունեցող մարդկանց և միևնույն քննարկման ընթացքում հեռուստադիտողին հնարավորություն տալ լսել երկուսի փաստարկներն էլ և հնարավորության դեպքում նաև միմյանց ուղված հակափաստարկները, դժվար գործ է և ինձ այդ ծրագրում իհարկե բավական բարդ դեր է վերապահված մի կողմից անաչառ համակարգող լինելու, մյուս կողմից նաև հնարավորինս ճշմարտությունը վերհանելու միջավայր ստեղծելու տեսանկյունից, բայց ես շատ ուրախ եմ, որ այս տեսակ նախագծի կարևորությունը երկուստեք կենտրոնն ու հիմնադրամը արժևորում են, և ինձ համար էլ է շատ կարևոր, որ այս տեսակ քննարկումների խթանումը իսկապես տեղական հիմնադրամների համար կարևոր է, որովհետև բոլոր են արդիական խնդիրները կլինեն, դա բարի դրացյությունը, տարածաշրջանում, ընդհանրապես խաղաղության գաղափարը և բազում այլ թեմաներ, տարիներ շարունակ հենց պիտակավորվել ու տաբուացվել են հենց այն պատճառով, որ պիտակավորվել են որպես դրսի օրակարգին սպասարկող թեմաներ և դրսի ֆինանսավորմամբ և դրսի օրակարգին սպասարկող, և այս բոլորը տեղավորել տեղական այսպես հիմնադրամների և հայաստանակենտրոն առաքելություն ունեցող կենտրոնների գործունեության շրջանակներում կարծում եմ շատ կարևոր է։ Մենք մի շարք թեմաներ արդեն իսկ քննարկել, առանձնացրել ենք, դրանք մի մասը արտաքին քաղաքականությանն են վերաբերելու, մեր հարաբերություններին և հարևանների հետ և տարածաշրջանային գերտերությունների հետ, փորձելու ենք տարբեր մոտեցումներ ունեցող այդ կարծիքները իմի բերել և տարբեր քննարկումների ընթացքում տարբեր բառեր էինք օգտագործում, թե ինչ կարող է արդյունքում ծնվել, դա սինթեզ կլինի, թե դա երկու կարծիքների էլ մերժում կլինի, և ի վերջո նաև կարևոր է հասկանալ, թե երբ մենք ասում ենք հակնդեմ կարծիքներ, արդյոք իսկապես մեր հասարակության մեջ այդ բևեռացված մոտեցումը կա տարբեր արդիական ու կենսական խնդիրներին, միգուցե դա էլ է պատրանք, միգուցե մենք նույն բաների մասին ենք խոսում պարզապես տարբեր բառարաններով, և միգուցե այդ քննարկումը հնարավորություն տա նաև այդ ընդհանուր բառարանի ստեղծմանը։ Ես և խոսում եմ, և զգում եմ, որ անվերջ հավակնոտ բաներ եմ ասում, գիտեմ, որ դա այդքան էլ հեշտ չի լինելու դրան հասնել, բայց առնվազն փորձելու ենք աշխատանք կատարել այդ ուղղությամբ, ծրագիրը դեռևս խորագիր չունի հենց նաև այդ պատճառով, որովհետև ամեն հաջորդ քննարկմանը նորանոր ենթանպատակներ էին ծնվում ծրագրի հետ կապված, և դա կլինի նոր հարթակ, բաց հարթակ, երրորդ ուղու փնտրտուք, թե խզված խոսույթների երկխոսություն, այս բոլոր իմաստները դնելու ենք ծրագրի նպատակի մեջ, և դրա համար մեզ համար դժվար է դեռևս խորագրի անվանումը ընտրելը, և քննարկման ընթացքում, եթե կլինեն առաջարկներ, տարբերակներ, մենք բաց ենք դրանք լսելու, բաց ենք նաև լսելու նոր թեմաների մասին, ես արտաքին քաղաքական բլոկի մասին խոսեցի, նաև ներքին քաղաքական հասարակությունը այս ճգնաժամից հոգեբանական դուրս բերելու ուղիների մասին, բոլոր այն հասարակական վերափոխումների մասին, որ մենք կարծես թե խնդիրները ձևակերպում ենք, բայց տարբեր մոտեցումներ ունենք, թե ինչ ուղղությամբ պիտի զարգանա հասարակությունը, որպեսզի այդ պետականակենտրոնությունը
չանտեսվի եւ համայնքային մտածողությունը չգա նորից առաջին պլան։ Ասելիքս այն է, որ թեմաները կարծրացած չեն եւ վերջնական չեն եւ հնդածս նաեւ արձագանքներից եւ ձեզ հետ նաեւ քննարկումներից պարզ կլինի, թե ինչ հավելյալ թեմաներ կարելի է ներառել եւ միգուցե շահկապել ինչ որ թեմաներ։ Ամիսը մեկ անգամ ենք պլանավորում ունենալ մեկ հաղորդում, այսինքն մեկ քննարկում, որին ներկա կլինեն հաստատի 3 հոգի, ես որպես համակարգող, եւ 2 հոգի, որոնք միևնույն թեմայի վերաբերյալ կունենան տարբեր կարծիքներ։